Հիմա սրատա կոտուննա, քանի շուն չովը կապրում։ Մյուս աբրող ովքեր են։ Մյուս աբրողը բանտանտերս դա չի Ռուսաստանը, բայց ինքը բանտանտում իրա վրենա լրիվ, ասենք այդ հարմարությունների բանը, թե ջուրա բանա որ չռումա ինքն արեմ ու բան ուրիշ Եսին որտեղի կրիշնա։ Ոնդեղից վերցե բերես շպրտը։ Սկզբից ես հավատը կոգես բերես, առատը եգրումն են հայատի կծադը։ Երեխի, սիրով մնացել։ Բայց ես ինչ ուժեղ քամիաղը, որ ընդեղ տակը չի գցել է, բերի հասել աստի։ Արա լավա մարդ չէ եղել։ Դի ծառը քոքան անեք գցել է։ Լավա մարդ չէ եղել է։ Աղ երեխեքը խաղալու ծլնեին։ Ժողովուրդը ժամը քանիսն է եղել ու հիմա ինչ պետք է անեք։ Հասկացի մի կամերա։ Հա։ Քաղաքապետարան ենք դիմել։ Ասել եմ միջոցը կդեռնարկեն կալակտրոնից կնի։ Որոշեն գումարի չափը։ Ինչքան վնասա արտուան եղը։ Մի բան կանենք։ Ո՞նց են տվել։ Իսկ ժամը քանիսն է եղել ու երբ էլի։ 8:30-ի մոտ։ Ուզին քամինը արը։ Դրի վերքու Շենքի համարյա 1/3 մասը փոքի գցել։ Հիմա չգիտենք, երեխեքը մնացել են անկրիշ։ Եթե շուտը դերնարգեն, տունը կփլի։ Կարող անձրևներ կան։ Ինչի՞ բացառում, որ կարող անձրև կա։ Տված է, երկու։ Մի կառավարության ասում ենք, որ շուտ անեն միջոցներ դերնարգեն աղետը վերացնելու համար։ Ուիցով է։ Քանի պատեստանի է շենքը։ 7 պատեստանի է, 2 պատեստի քրիշը եկան։ Հիմա երկու մուտքերում քանի բնակարան է ամեն հարկում։ Մերևի են 5-րդ հարկը, մեկը
Երեշտը մի անգամ փոխվել է մեր միջոցներով։ Հետային մասը չէ, մենակ երեշտային մասն է փոխվել։ Այսինքն այս տանիքը բնակիչն է, սարք է։ Բանը շիֆերն ենք փոխել էլի։ Շիֆերը փոխել ենք։ Բոլորը, բոլորը տեղը իրանք են առ սարքում։ Դեն ժամանակ էլ այն իսկ խամուն փոքի ջարդելա, հիմա թազա են սարքի։ Աղետը դե սարքվի թե չէ պետություն, այդ մարդիկ ինչով թազան տանիք են, ինչով սարք են պատի։ Աշխատանքը չունեն աշխատանք մարդիկ սարքի։ Նարություն չկա։ Արի, մի կանի, ձեն երկ կողքին մի դեն, դարի, արի։ Մեզ մետ տան գաստով խոսում։ Չե կարող խոսա։ Չե, դու լավ ես խոսում, արի, արի։ Լենքան լավ որ երեխա չեղ է տեղ, ասում արդ չեր է, թե չէ, երեխը խաղում էին տեղ։ Այդ այդ կողի բնակիչն էլ ինքնա լրիվ արդեն ջարդել է, չի կարած է բրոս դեր շպրտի, որ քամին կանել է, չի կարած է շպրտի։ Հիմա ձեր տան վերևն էլ հա այդ վիճակը։ Կեսը են կեսն էլ համայրա չկա։ Բրոս Իրանի տախտակները ներքևը չի, վերևն է, բայց շիֆերները չկա։ Դեն է շիֆերները։ Ինչ ալջատ փշերած։ Մեկ երրորդ մասը վեր բան է, Եթե բանկա կարանք ելենք վերևն է նկարտ։ Գիտեք ինչ կա իրոք հունիսի 25-ի գիշերվա այդ բնական աղետը, բավականը նաև մեզ վնաս է ազգել Արմավիր քաղաքին։ Իմ կողմից այսօր առավոտյան ունեմ արդեն հանձնաժողով է ստեղծվել քաղաքապետի տեղակալի, գլխավոր ճարտարապետի և մասնագետները, նրանք դուրս են եկել ահազանգված վայրերը և այսօր ադրությամբ Խիտար հրաչուկասիրոջ շենքի երկու ուրեմն մուտքերի տանիքները ամբողջությամբ ավերվել են, դա մոտավորապես 200-250 քառակուսի մետր է կազմում։ Նաև մեծ վնաս է հասցվել նաև Աբրիոն փողոցում մեր նախկին պիոներ կան տանիքի։ Հարցով Շահումյան փողոցի 39 շենքը, թիվ 3-րդ մանկապարտեզը, այսօր արդեն ամբողջությամբ նախնական տվյալների համաձայն մենք աշխատանքները կատարել ենք։ Իհարկե պետք է նաև մասնագետները հետ ճշտվի նաև ֆինանսական վնասը որը կրել է։ Ես արդեն տեղեկացրել եմ Արմավիրի մարզպետին պարոն Արամանյանին տվյալ աղետի վերաբերյալ։ Երկու շաբթի օրը մենք պարտադիր նիստ ենք գրավելու։ Ավականունիստ ենք գրավելու, այո, և ավականունիստով նայելու ենք, տեսնենք մեր ֆինանսական միջոցներից ինչքանով կարողանանք ավելի ճիշտ օգուտ տալ տվյալ տանիքներին, և վստահ եմ, որ նաև աջակցությունը կստանանք Արմավիրի մարզպետից, Հայաստանի Հանրության կառավարությունից։ Ինձ թվում է, որ բարակասված կարգով մենք այդ գործողությունները բերենք և ավարտենք հասցնենք։ Մենք ծանրական պատասխանատվությամբ ընկերություն չենք, մենք տեղական ինքնակառավարման մարմին ենք, պիտի բոլոր պրոցեսները անպայման օրինական կարգով անցկացնենք։ Իհարկե աշխատելու ենք ավելի գեր ռեժիմային ուրեմն ընթացքում։ Ինձ թվում է, որ եթե ամեն ինչը նորմալ ընթանա, 7-10 օրվա ընթացքում մենք այդ աշխատանքները գոնե առնվազն մեկ, հատկապես ինձ ամենաշատը այսօրվա դրությամբ
ցավոք սրտի միջտար հրաժուտացի օր շենքն է, որը 5-ական ու 6-ական շենք է, եւ երկու մուտքերի բանիները ամբողջությամբ ալերված են։ Նախնական հաշվարկները կան, եւ երկու շաբթը ավական ու արտահերտ նիստ կհրավիրենք, կնայենք մեր ֆինանսական իրավիճակները, ես այսօր եւ վաղը նույնպես գլխավոր ֆինանսիստի հետ այդ աշխատանքները կտանեմ, եւ ամենայն հավանականությամբ կխնդրեմ ավականում, որ մեկ աղբյուրից ձեռք բերի այդ ամեն ինչը, եւ որ հագածված կանցնենք այդ աշխատանքները։